Տիկին Զոհրաբյան, մինչև ներքաղաքական եւ արտաքին քաղաքական պրոցեսներին անդրադառնալը Արմեն Աշոտյանի գործին անդրադառնանք, այսօր խափանման միջոցի հարց է, միջնորդությունն է քննվելու, ինչ սպասել դատարանից։ Տեսեք, ես ամեն անգամ չեմ զլանում ասելու, որ այս դատական ֆարսը պիտի ընդհանրապես չլիներ, որովհետև ես տպավորություն ունեմ, որ ընդհանրապես բոլորը մոռացել են ինչի համար ենք մենք այստեղ հավաքվել, որովհետև երբ որ ես ամեն օր շատ ուշադիր, ամեն դատական նիստին փորձում եմ լսել վկաների ցուցմունքները, ես հասկանում եմ, որ այս վկաները անգամ չգիտեն, թե ինչի համար են իրենք այստեղ։ Ես գիտեք, ես իհարկե ակնկալում եմ, որ այս դատական ֆարսը ամեն դատական նիստին պիտի ավարտվի եւ Դոլմազյանը պիտի հայտարարի, որ ինքը հրաժարվում է այլևս կատարել քաղաքական պատվեր։ Բայց ամեն դատական նիստին մենք տեսնում ենք, որ պետական մեղադրողները չգիտեն ինչից են հարցնում եւ վկաները տարակուսում են, թե ինչի են ընդհանրապես իրենք հայտնվել այստեղ եւ որևէ մեկը չգիտի, թե իրականում ինչի են մեղադրում Արմեն Աշոտյանին։ Իսկ Արմեն Աշոտյանին մեղադրում են մեկ բանում, որ ինքը Արմեն Աշոտյանն է եւ որ ինքը Նիկոլ Փաշինյանի թիվ 1 ամենագրագետ, ամենաինտելեկտուալ, ամենապատրաստված օպոնենտներից մեկն է, որովհետեւ ես մշտապես ասել եմ, Նիկոլ Փաշինյանը չի վախենում տարբեր կալիբրի ճղճղան ընդդիմադիրներից։ Նիկոլ Փաշինյանը վախենում է, Նիկոլ Փաշինյանը մտավախություն ունի ինտելեկտից, իր միակ թշնամին ինտելեկտն է եւ միայն նրա համար, որ Արմեն Աշոտյանը ինտելեկտուալ քաղաքական գործիչ է, ով ուղղակիորեն ջախջախում է Նիկոլի բոլոր ստերը, մանիպուլյացիաները, կտերը, Արմեն Աշոտյանը արդեն ահա հունիսին կլրանա 2 տարին, մասնակցում է, մենք էլ ձեզ հետ միասին այս քաղաքական ֆարսին։ Գիտեք, ես երեկ եղել եմ Գյումրիում եւ որպես ականատես ես իհարկե չէի գնացել Գյումրի Նիկոլ Փաշինյանին հանդիպելու համար, բայց երբ ես գնացի Գյումրի, դեռ ինքը չէր եկել եւ գիտեք, ես մտածեցի, այս ինչ է, այս 102-րդ ռազմաբազան պիտի տրաքի, այս ինչ որ ատոմային ռումբի մասին ահազանգ է, ինչ է, ուրեմն ամեն քայլափոխում տասնյակ ոստիկաններ, ոստիկանական մեքենաներ, տանիքներին ոստիկաններ, պլինդուզներին ոստիկաններ, ամբողջ Գյումրիի կենտրոնը մաքրած էր քաղաքացիներից, որ Նիկոլի մասովկան մեր Սարիկի հետ, որ Նիկոլը պտի գա, այդ մասովկային հանկարծ չխանգարեն։ Չկա, հա, դե պարզվում է մեր բոլորինս է, հասկանում ես, ասում է արևը մեր բոլորինս է հավասար, էլի, բայց ես ինչքան հասկացա, Սարիկը եղել է բոլորինը, ՀՀԿ, ԲՀԿ, չգիտեմ ով է եղել է, թե չէ Լուսավոր եւ այլն եւ այլն։ Գիտեք, ամոթ է դա, ես չգիտեմ, Կիմ Չեն Րինին դիմավորելուց սենց 100%-անոց անվտանգային միջոցառումներ իրականացնում են, թե չէ, բայց եթե Նիկոլ Փաշինյանը իրականում ուզում էր լսեր, թե ինչ են ասում իր մասին քաղաքացիները, 2 րոպե կանգներ են Պոնչիկ Մոնչիկի մոտ, որտեղ կանգնած էի ես եւ որտեղով անցնում էին քաղաքացիներ, ովքեր բերված չէին, եւ կհասկանար այն ատելության գերդոզան, որ կա իր հանդեպ։ Երեկ մենք տեսանք անեծք, ատելություն։ Ես անգամ զարհուրում էի, ես միշտ ասել եմ, ես երբևէ մենք չպիտի թույլ տանք, որ մեր երկրում լինեն հաշվեհարդարներ, բայց այն ատելությունը, որ ես տեսա նաև Գյումրիում, որը լինենք անկեղծ, շատ տևական ժամանակ համարվում էր նիկոլական քաղաքներից մեկը, չկար այդպիսի բան։ Եվ այն կրկնում եմ, այն ոստիկաններ, ամբողջ քաղաքը մաքրած քաղաքացիներից այդպիսի բան չկար։ Եվ մենք տեսանք, որ երեկ Նիկոլ Փաշինյանը հերթական անգամ տարերքի մեջ էր, որտեղ երբ որ ընտրական ցիկլ է սկսվում, ինքը գնում է տարերքի մեջ, Range Rover առ Range Rover, Brabus առ Brabus, Yashik առ Yashik, մենք վերադարձնելու ենք պետությանը, քանի որ իր հանձնածը շատ երկար է, ես անգիր չէի կարող հիշել։ Նիկոլ, դու մի հատ քո հանձնած գյուղերը, հանձնած քաղաքները, հանձնած բնակավայրերը վերադարձրու, հա։ Ուրեմն դու հանձնել ես 7 տարվա մեջ 12 քաղաք, 241 գյուղ։ 60 ֆաբրիկա, 15 ձեռնարկություն, դու հանձնել ես թուրքին 385 եկեղեցի, 400 միջնադարյան գերեզմանատուն, 25 թանգարան, թուրքին ես հանձնել 37 հեկ, 48 հանք, 4 ջրամբար, 5000 մշակութային հուշարձան, 232 դպրոց, 4 համալսարան, 7 քոլեջ, 5 մարզադաշտ, 11 մարզադպրոց, նույնքան էլ հիվանդանոցներ։ Դու հանձնել ես թուրքին, էլ հասել ենք այնտեղ, որ Միլի Մեջլիսի մարդու իրավունքների հանձնաժողովի նախագահը հայտարարում է, որ մենք Շուշին գրավեցինք պատերազմով, Երևանը կվերցնենք խաղաղությամբ, իսկ Ալիևի օգնական Հիքմետ Հաջիևը գրառում է անում եւս մեկ պարտավորություն դնելով այսպես կոչված fake խաղաղության պայմանագիրը ստորագրելու համար Հայաստանի վզին, ասելով, որ եթե Հայաստանը ուզում է իրապես խաղաղություն, նա կարող է իր մտադրությունը հաստատել Ադրբեջանին հանձնելով ռազմական հանցագործներին, նկատի ունի երևի Արցախյան առաջի, երկրորդ պատերազմի բոլոր մասնակիցներին, նախկին նախագահներին, պաշտպանության նախագահներին, հանձնելով նրանց, հանձնելով բոլորին, եւ այդ դեպքում հնարավոր կլինի խոսել խաղաղության պայմանագրի մասին։ Գիտեք, ուրեմն երեկ Գյումրիում հոխորտացող Նիկոլը, որ կրկին վիրավորում էր իր քաղաքական օպոնենտներին, ասենք մյուս թեկնածուներին, ինչ որ նապաստակ, ինչ էր ասում, նապաստակ էր ասում, չէ, առնետ, կներեք, առնետներ, առնետներին պիտի ուղարկենք իրենց բունը եւ այլն եւ այլն։ Հասկանում եք, այս մարդը 7 տարի է ատելության լեքսիկոնը բերել է մեր քաղաքական օրակարգ, մեր հանրային օրակարգ եւ իրա դուխը հերիքում է միայն իր ընդդիմախոսների հետ խոսել այս ձևով։ Դե պատասխանի Հիքմետ Հաջիևին, որ քեզանից պահանջում է Ադրբեջանին հանձնել Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Դե պատասխանի Միլի Մեջլիսի մարդու իրավունքների հանձնաժողովի նախագահին, ով ասում է Երևանը մենք վերցնելու ենք քայլելով եւ խաղաղությամբ։ Նիկոլ Փաշինյանը այսօր միացավ արդեն, հա, հեռակա բանավեճին երկու նախկին նախագահների թիմակիցների, թե ով է իրեն բերել իշխանության, 4 գրառում է արել այդ թեմայով, ծանոթ եք այդ գրառումներին։ Իհարկե ծանոթ եմ, հա, ընդհանրապես ես կարծում եմ, ես իր հոգեվիճակը լավ եմ հասկանում եւ ես հասկանում եմ, թե ինչի է ինքը այսօր ստրեսի մեջ, որտեղ ինքը իրականում գիտի, որ Գյումրիում այդ, որ վայրկյանը մեկ ինչ որ ռիլեր են դնում իր թիմակիցները, այդ ամբողջը սարքած շոու է եւ ինքը իրականում գիտի։ Ի դեպ Գյումրիի մասով ինձ երեկ ահազանգեցին, որ այսպես կոչված Սովրանոյի Արմանը, ով էշ ես փալան սկզբունքով բոլոր նախկին իշխանություններին ծառայել է, ըստ գյումրեցիների եւ ըստ մամուլի հրապարակումների Ջավախքից բերված գրանցված քաղաքացիներ կան, նաեւ մեր շատ սիրելի հնդիկներն են, ուրեմն քվեարկելու թեկնածուներ Գյումրիի, մի հատ ուշադիր եղեք, որ բոլոր իշխանություններին ծառայած անձը, որը պատասխան է տալու այս ամենի համար, չկարողանա իր սև գործը իրականացնել։ Վերադառնալով Նիկոլի ստրեսային վիճակին եւ առավոտից 4 հատ գրառմանը, գիտեք, ես ամեն օր ասել եմ եւ հիմա էլ ասում եմ, սա անամոթ, սա անբարո օրակարգ է, ով բերեց Նիկոլ Փաշինյանին, որտեւ երբ որ նայում ենք, թե այդ օրակարգի մասին ովքեր են ամենաշատը գոռում, մարդիկ, ում ես անձամբ տեսել եմ 18 թվականին ապրիլյան օրերին հրապարակում Նիկոլ բերելիս եւ Նիկոլ պաշտպանելիս, ում հարցարածները են նաև ձեր լուսանկարը Նիկոլ Փաշինյանի։ Ուրեմն, գիտեք, եթե ոմանց թվում է, ես չեմ հիշում, որ 18 թվականին ես քվեարկել եմ Նիկոլ Փաշինյանի օգտին եւ ինձ պետք է այդ նկարը ուղարկել, որ ես դա հիշեմ, բայց ես միակ պատգամավորն եմ այն 45 պատգամավորներից, ովքեր մայիսի 8-ին քվեարկել են Նիկոլին, որ ասում եմ եւ ամեն օր ապաշխարում եմ եւ ամեն օր իմ աշխատանքով ամեն ինչ անում եմ, որ ազգադավ պետականակործան այս ռեժիմը հեռանա։